Բարի երեկո, եթերում ուրվագիսն է, ես Պետրոս Ղազարյանը։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք այսօր կզրուցենք մեր համար շատ ակտուալ երկու թեմաներից, որոնք կփորձենք սինթեզել։ Դուք գիտեք, որ մեր երկրի պրոբլեմներից մեկը բիզնես միջավայրն է, թե ինչու Հայաստանում ներդրումներ չեն արվում, եւ մյուս կարևորագույն խնդիրը մեր Սփյուռքի համայնքներն են, որոնք արևելքում, միջին արևելքում այսօր վտանգի տակ են, Լիբանան, Սիրիա եւ այսօր դուք գիտեք, որ շատ Լիբանանահայեր, Սիրիահայեր գալիս են Հայաստան եւ փորձում են այստեղ տեղավորվել, նաեւ իրենց բիզնեսը տեղափոխվել, ինչ-որ գործ սկսել, եւ մենք այսօր այդ մեր հայկական բիզնես միջավայրը եւ Սփյուռքից եկած մեր հայրենակիցների ընկալումները, գործունեությունը կփորձենք համատեղել եւ հասկանալ, որովհետեւ մեր հյուրերը մարդիկ են, որոնք եկել են հենց Սփյուռքից, փորձել են եւ փորձում են Հայաստանում բիզնես դնել, եւ կփորձենք հասկանալ, թե այդ մարդիկ ինչպեսի խնդիրներ են առնչվում Հայաստանում, ինչպես են իրենց զգում Հայաստանում եւ ինչպես են տեսնում իրենց ապագան Հայաստանում թե դրսում։ Այսպես, ելի հեռուստատեսողներ, մենք այսօր զրուցելու ենք Ռազմիկ եւ Ավակ Խաչատրյանների հետ, նրանք եկել են Լիբանանից, փորձում են այստեղ բիզնես դնել, հաստատվել Հայաստանում, աշխատել եւ կփորձենք հասկանալ, թե ինչպես են նրանք առնչվում մեր հայկական իրականությունը։ Բարի երեկո, պարոնակ, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Ես խնդրեմ նախ ձեր ընտանիքի պատմությունը, ինչպես եք հայտնվել Լիբանանում, որտեղ եք ապրել, մի խոսքով որտեղից եք դուք գալիս։ Մենք ուրեմն մեր ընտանիքը բաղկացած էր 5 անդամներից, ենք քույրս, եղբայրս, ես, հայրս ու մայրս։ Գաբրենք Բեյրութի Ջդեիդի շրջանի մեջ, ու այնպիսի մեկ դրամապանությամբ եկանք, որ մեր երկիրները քիչ դժվար վիճակով, ասենք փոխադրվինք Հայաստան, եւ եկանք հիմա հայրս, մայրս եւ ես, քույրս եւ եղբայրս տակավին Գաբրին դիպանան։ Ինչքան ժամանակ է, որ եկել եք։ Մոտ 8 ամիս, 8 ամիս, 8-9 ամիս, 9-րդ ամսվա մտանք, փորձելով որ ավելի լավ, այսինքն հանգիստ յանք ունենալու համար, աբահով եւ հանգիստ։ Այս երկու գետերը արդեն իսկ կդած են Հայաստանի մեջ, աբահով եւ հանգիստ։ Անգեանտին Պարնովակ, ինչու որոշեցիք տեղափոխվել Հայաստան։ Նախ հայրենիքը ես երազած եմ, հինեն զուգտենես, մենք միշտ մայր Հայաստան, Հայաստան, Հայաստան բորալով, երկելով ուզած ենք հայրենիքը դեսնել։ Հիմա որ անգախացավ երկիրը, ասենք երթանք Հայաստան հաստատվինք, այլևս ինչ գործ ունենք հոս։ Եվ հոնք պզտի գործ մնալ գնենք եւ կկալենք։ Եկաք Հայաստան։ Իսկ վիճակը Լիբանանում ինչպես է։ Լավ է։ Շվարած վիճակ մնե, որ գրնալ ովև մեկ վարգյանին ենթարգվի ինչպես որ ենթարգված են բոլոր արաբական երկիրները, որովհետև Լիբանանը միշտ եղած է, ասենք, այն հարցի վերջավորդյան, որ հոնգը լուծվին հարցերը բոլոր այդ արաբական աշխարհներու, եւ այնպես մի եթե նկատի առնեք, բոլոր արաբական աշխարհները իրարանցում վիճակ ունին, Լիբանան դակավին գեցած շվարած վիճակ կա, կորձի, ֆայնանշիալ ածևերով քիչ դժվարություններ շատ են, շատ են, բայց բեդությունը այնպեսի մեկ ձևով գվերապերի, որ գիտե որ դժվարություն կա, շատ մփաներ աչ կխփե, որ ժողովուրդը չի հուսափի, չի հուսահատի, եւ բայց վստահ որ օրը պիտի գա Լիբանանն ալ պիտի ընդարգվի այդ բոլոր արաբական երկիրները։ Ասում եմ, սպասում եք, որ այնտեղ է պատերազմ եւ այլն ավերածություններ կլինի։ Որտե՞ղ միշտ եղած է, միշտ եղած է։ Դուք համաձայն եք։ Գրագը մոխի ռեդակտորված է։ Այսինքն Լիբանանը այսպես գրագի վրա գեցած է, մոխիրը վրան ծածկված է, մոխիրը թե փչի պիտի բայթին օրեն։ Ենգանանք համոզված ենք, բայց ինձ համար այդ ալ բան չէ, հետաքրական չէ, որովհետեւ ես ուզեցի Հայաստան գալ։ Եկա հոս Դունարի հողատարածքներ արի, պիտի ցանեմ, ապրիմ Հայաստան, վերջ սոս միտել, ես հայրենիքը սիրեմ, բայց քիչ դժվարություններ ու մատնավենք որ։ Այդ մասին խոսանք, ինձ հետաքրքիր, դուք երբ որ չեք եղել Հայաստան, ապրում եք Լիբանանում, ձեր հայկական շրջապատում, միջավայրում, ի՞նչ գիտեիք Հայաստանի մասին, ի՞նչ էիք մտածում Հայաստան։ Ես 1975-ին եկած եմ։ Դե այն ժամանակ խորհրդային էր, 77-ին եկած եմ, 2003-ին եկանք հոս, մենք այստեղ են երկու հատ հարց տարած ենք, մեկը Փարիզ,
Եղբորս տղան։ Ես էլ քավորն եմ, հոսպսագեցինք Կայանի եկեղեցի մեջ։ Էջմիածին։ Սիրեցի երգերը։ Հայրենիքս է, ամեն մարդ հայրենիքը խոսի։ Քիչ մի դժվարություններ կա լեզվի, որտեղ ռուսերեն շատ բարեր կան, չեն հասնա, բայց գվարժվինք, պրոբլեմ չի գա դուր մեջ։ Եկա հող արի այստեղեն, դու մի դիշնեմ, բարդես մի դնեմ։ Հարգապաշի մնալ կնեցին գիրեն համար, որպեսի հոս ամուսնանա, հոս մնա, այսին փոխանը ծախելու։ Գպործենք, որ մեր երազ իրականացնեն։ Փարիզ երթալու, Ամերիկա երթալու, մեր հայրենիքը կանք։ Այդ տարինակա, դուք ընդեղ վատ չեք ապրել ես իշկան հասկանում։ Չէ, լավ։ Բիզնես եք ունեցել, հարուստ եք եղել։ Ինչի ոչ Փարիզ, ոչ Նյու Յորք, ոչ, ասենք, բարեկեցիկ, լավ երկիր, դուք ցանկացած երկիր կարայք գնայիք, ընդեղ շատ լավ ապրեիք։ Ճիշտ, մենք եթե բիդի մոդենանք այդ թեմայով, բիդի գիտնանք, որ մենք հայերս քիչ թե շատ մեր ընտանեկան սրբությունը գա ամեն աշխարի մեջ։ Մենք հայերս ունենք մեր ընտանեկան սրբությունը, որ չի գա ոչ մեկ ազգի մեջ այդ սրբությունը։ Հայր, մայր, ընտանիք, հավատք։ Եթե ես բիդի երթամ Ֆրանսա քաղտեմ, կամ բիդի երթամ Ամերիկաներ, այդ երկիրները նախ սկսելու համար երկիրներ են, պետություններ են, խնդալիք է, որ իրավունք տված է միասերական ամուսնության։ Ես եթե անդեղ ընտանիք պիտի գազմեմ, եւ հիմա եւ այս տարուն հոս հասած է աշխարը, եթե ես վաղ զավակ գիտունամ 10-15 տարի յետք, ինչ պիտի դառնա զավակս։ Ոչ մեկ ֆրանսացի, ոչ թե ֆրանսացի, դեռնալ օրի մեկը քաթուրս զառնես, ես ընկերոջս հետ պիտի ամուսնանամ, ոչ թե սիրուհիս հետ։ Հոս տակավին քիչ մը սրբություն ունինք եւ քիչ թե շատ չմոռնանք, որ մենք ենք եղել ենք իբր առաջին մեդություն քրիստոնյա համայն աշխարի վրա։ Եվ ունին գա դնդանեկան սրբությունը։ Հոս համոզված ենք, որ գկտնենք այդի եւ կդածենք։ Գա, քիչ թե շատ գա։ Ուրիշ երկիրներ, եվրոպաներ, ֆրանսաներ, կացին տեսանք։ Այսինքն դուք եկել եք, որ չձուլվեք։ Ճիշտ է, ձեր սիրունները մնանք հայերեն խոսող։ Մենք սպիտակ չարթի չերթանք։ Հիմա որ մենք հայ ռամյանը դոնենք, որ ցեղասպանության։ Ջերմակ չեմ եւ հայրենիքն ալ քիչ մատոր մասի մտածելու երկիրը։ Որ երբ այս ռենգը քաղտե, արդեն կնած չարթի մեջ օդարության մեջ հայ օդարության մեջ վգարտ ու Յանուսի մեջ շատ շուտ մարդ գործսեմի։ Այսինքն չեմ գեր։ Մեկ հատուր առաջ կառնվի, աստերեն քաղտելու հարց մեզի մտահոգի չէ։ Որպես հայ ադան կմտածեմ։ Դուք Լիբանանում ի՞նչ գիտեիք Հայաստանի մասին։ Հա ի՞նչ էիք լսել։ Լավ, վատ։ Նախ գիտեինք ու գերազեինք մեր հայրենիքի մասին։ Այնպիսի հավատքով գմեծնայինք մեր միութենական շրջանագներում մեջ, մեր ագունքներում մեջ, մեր եկեղեցիներում մեջ, նախ սիրենք մեր հայրենիքը, որպեսի սիրենք մեր անձը։ Եթե անձը իր հավատքը չունենա իր հողին, գործընցնի։ Մենք ունեցել ենք այդ հավատքը, որ մենք դեղը մը հող ունինք, հայրենիք ունինք, լեր ունինք, որ եղել է միշտ մեզի Թուրքը մեր ճշնամին, որ մեզի հոս հասուցեր է, մեզի ցուլվել դվեր է, հազարավոր, միլիոնավոր հայեր ցուլվեր ենք։ Եղել ենք միշտ հավատանք, որ դեսնենք Հայաստանը, պաշտպանենք Հայաստանը, գրվի։ Հարցը ուրիշ է։ Ռազմիկ, ես ասում եմ, ինչ էիք լսել դուք ժամանակակից Հայաստանի մասին։ Ձեր կարոտը եւ այլն, այդ ամենը շատ պարզ է եւ շատ բնական է։ Ճիշտ։ Ինչ էիք լսել ժամանակակից Հայաստանի մասին։ Մինչև քալես, որոշում առնելս եւ քալը, միշտ կլսեի Հայաստանը իբր քերեցիկ երգիր, աս իր լավ գեդերը։ Գլեսեի նաև իր դժվար գեդերը, որն է գսեին Հայաստան մի երտաս միան վայելելու համար, ոչ բիզնես անելու համար։ Գաս, ուտես, խմես, թողես գնաս։ Գնաս։ Գսեի արդյոք ինչ է պատճառը, ինչու։ Չէին գիրեր։ Գսեին բարեկամներ ունեի, որ գուկային աստեղ քանի դարիներ այգան բիզնեսերին։ Մի անգամ են թիմած սելան Լիբանան, ինչ գնես գորհոս։ Սա ցկեցի եկա, ինչու։ Այսինքն եկան ստեղ էլի հետ գնացին։ Ետ գնացին 2-3 տարի յետք բիզնեսն է։ Էսի ինչու։ Էսին անդեր չես գնար աշխատիր։ Բաջար չեն սկեր որ աշխատիս։ Այս բաները լսած էինք։ Եվ երբ եկա, փաստեցի եւ կդա եւ դեսա։ Հայաստանը շատ քերեցիկ երգիր է, ընդանիքի, զավագի, ձերի, բոլոր դարիքներու համար շատ քերեցիկ երգիր է, փաստեցի որ շիդագեն ադոնք եւ փաստեցի մյուս բաժինը, որ ով է եւ ինչու է պատճառը չի ցկել հանկիստ բիզնես անե Սպյուրքահայմը Հայաստանի մեջ։ Ինչու։ Աս հարցումը, որը մի դանք չենք գիտեր։ Խնդրեմ։
Դուք ինչ գիտեիք Հայաստանի մասին, ինչ էիք ասում։ Ես Հայաստանի մասին շատ եկած եմ Հայաստան։ Սիրած եմ, խնամիներ ունեցանք, շատ ազնիվ մարդիկ են։ Իրենք ինձ ասին, որ ցուն հոց չես գնալ, ցուն լավ կյանք ունի Բեյրութ, գնա հոն ապրի։ Չես, ես իմ հայրենիքի մեջ պիտաբրին, վերջին դարիներ ցոս պիտաբրին։ Ահա։ Այնպես որ ինչ են ասում, չեք կարա ստեղ ապրել, ինչի՞։ Քորց ընելու մասին է մեր բիզնեսի մասին։ Ասել են ստեղ, այսքան դեռ պատկացում կա, որ ստեղ մասին մի մտածերոս։ Միշտ չես կարող։ Որը դեպի ստեղ մեկը պիտի գա, պիտի ասե որ այսինչ բանը սխալ է ստուն։ Մենք ամեն ինչ օրենքով ենք։ Փաստաբանով, հաշվաբահով, պետական ինչ պետք գա ըրացենք։ Շատ շիտակ ծեվ չէ եղել։ Պետք է մեկում պետք է գաշարես որ գամալ պետք է ասես որ արսա դագից ինչ որ է մեծի ազատսիկ է։ Այդ չի գա մեկը արդյոք ասոնց վրա հսկիչ, մենք հոգնեցանք, մենք շատ, այսինքն դեղ միակած եմ, որ աս վերջերս, մստիկ վարակույրի մը համար, նգարով, օրենքով կացած է, չէ այս աբրանքը նգարի մեջ չի գա, պիտի հանես, ճանում աս աբրանքը մենք տրած ենք այստեղ, անցրև կալու բարակային, ինձ ինքս պիտի պաշտպանեմ, չի պիտի թրջվիմ, երբ անցրև չի գա կփանամ։ Չէ, պիտի հանես։ Որոշ, այսինքն դժվարություններ աղդոտ պլաներ են, որոնք մեզի խճեցնենք։ Դժվարություններ են, որ հստակ եւ անգեզորալ խոսենք։ Երկրին գա 20% ժողովուրդ, որ մենք հբարդ ենք իրենց ասելու, որ մենք կհբարդանանք, որ իրենք հայ են։ 20%-ը, իսկ մնացած 80% ժողովուրդը շատ լավ են, բայց բաճարը գա ինչու դարձած են եւ եղած են այդպես։ Ամեն ինչի բաճար գա կյանքի մեջ։ Ինչու 80%-ը պիտի մնա անոթի, պիտի մնա ձույլ, չուզեր աշխատիլ եւ միշտ պիտի լա քննաթադող իր երկրին։ Անտին 20% ժողովուրդ գա շատ մինչեւ իս սպիրկահայեն ավելի զորավոր ծևով աշխատանքի հետևենեն, հավատալով որ երկրին պիտի օրը կա պիտի լավանա ու թեպի առաջ տանելու մասին կմտածեն։ Պետք է չիգա նեղության ենթարկել, որպեսի շահ ունենալ։ Պետք է գա հաջողության ենթարկել, որպեսի շահ ունենալ։ Մեր երկրին հարցը ասե, ինչու ինձ նեղությամբ իր մատնես, եթե դու շահ ուզես գուր։ Բայց ես ինչքան լսում եմ մեր իշխանությունների, նրանք ասում են, մենք բոլոր պայմանները ստեղծել ենք, որ դրսից գաք եւ դուք ներդրումներ անեք Հայաստանում։ Ավելին, իսկ փյուրքայինի համար ընդհանրապես եկեք, տեսեք, ոչ մի խնդրեմ չկա։ Հիմա դուք եկել եք, գոհ եք թե դժգոհ եք։ Ես մինչև այս վարյան գոհ եմ։ Բայց ժամ տրած եմ, ժամանակ տված եմ ես ինձ։ Եթե վերստին ենթարկվեմ դժվարություններու, այո, մտածումս ցալ, համոզումս ցալ գենթարգեմ փոփոխության։ Այսինքն դուք արդեն մտածում եք, հա։ Ես մի հաղթեմ։ Դուք բիզնես ունեք այդտեղ։ Այո, մերը որոշեցի հողատարածքս իդ ծախել։ Ինչու՞։ Եվ դուննալ ծախել ու եթեր տալ։ Այնքան որ մեզի քրչեցնեն։ Ինչ են անում։ Այ ինձ ահացքը։ Անցրև գոքա, վարակույրը գոքոցեմ, այդ ապրան չեչիլար եղեր։ Ջանը ինչու՞ չեղար ես։ Անցրև ենք համացայնեցանք։ Ո՞վ է գալիս, ո՞վ է ձեզ նեղում։ Ի բրթե քաղաքապետարան եմ մարդուկ։ Գուքան, գսեմ որ ասի այսպես, ասի այսպես։ Երտանք մեն քաղաքապետարան ասենք որ օրենք, մեզի օրենք, ինչ օրենք կա, օրենքով քալենք։ Սխալ ճամփա չերտանք։ Գարցես թե մենք սխալ ճամփա իրտալով շիտակ ճամփան կդած կմիդրլանք։ Դուք փորձում եք ամեն ինչ օրենքով անել։ Ամեն ինչ։ Ամեն ինչս։ Ամեն ինչ, ամեն ինչ, ամեն ինչ։ Հարգերս օրենքով, ժամով, վարյանով, որբեսի 1 սանտիմ չի ցկենք, որբեսի 1-ը մեզես է, ահա դես։ Այնպես մի գա դեր մհասածե որ այսինքն երբ սպյուրքեն 1-ը կա հայմը որ բիզնեսն է, հա դե պատրաստենք որբեսի աս մարդուն մենք նայենք թե ինչպես պիտի օգտվենք։ Չեմ սերգոր 100%-ով։ Ես կաշխատեմ ընկերություններով հետ, ֆինանսական ընկերություններով հետ, որ շատ կհարկեմ իրենց, երիտասարդ դղակ են, շատ որակավոր, որ ինձի իրենք համոզեցին, որ ամեն ինչ օրենքով, օրենքը կհաղթի ամեն ինչի։ Մենք պիտի չխրճինք, պիտի չհուսադինք, ասի մեր հայրենիքն է։ Մենք պիտի պաշտպանենք, երբ որ գրծեր ենք թուրսեն պաշտպանել դարիներ, իբր հայ, սպյուրքահայ, գրծեր ենք բահել, պաշտպանել, օգնել, օգտագործանալ մեր հայրենիքին որոշ կետնի վրա, ավելիով ալ պիտի ենենք, երբ որ մենք աս կետնի վրա ենք։ Ես տեսնում եմ, որ պարոն Ավակը մի քիչ վրթովված է եւ հիասթափված է, այդպես է։ Շատ շատ նեղված եմ, երեք վնե նորեն բաժքան։
ինքը համաձայնած էր ՊԱՄ-ը հողադարածքին վրա, աս ծևը կա, գուքան գսեն, մենք այդպես չի համաձայնեցանք։ Համաձայնությունը ես հաջախորդում եմ։ Ասի աս պիտի գծես։ Ասավ 100 դոլար գուզեմ։ Ասի տրամով է ձեր հարցը, ինչու համար դոլար գուզես։ Չէ, ինձ դոլար պետք է, լավ, գուտամս, ինչ պիտի առնեմ, ինչ կարճը, ասավ 100 դոլար։ Պերավ թուղթը, հանեցի 100 դոլարը դվի, չէ բարեկամ, ես ամեն մեկ հողադարածքիդ վրա, մեկ կծակրություն մնե, ամեն մեկում վրա 100 դոլար գուզեմ, ճանամ, ես քեզի ասի որ, ինչ կարճ այս գործողությունը, 100 դոլար։ Ինձ մի թարցներ։ Այսպես փարախաղեր կան, թատրոնային այսպես բաներ կան, որ գարձես Եգոր ինձ էս։ Ու կարո՞ղ է փող կան։ Այն փող։ Ես ալվեր չի որտեան մի չի դամսի, չեմ ունտունի։ Լավ թուղթերի հետ գրգեսավ, արդարձի չի մներ, մինչ ասեմ որ աթողնալ ծախու եսի։ Քաղաքապետարանի Բաշտոնյային Բրոշյանի քաղաքապետարան եւ ասի որ վաղնից ծախու եմ հողսսի։ Գփավե ալոսսի, քանե ծիկ։ Ես հողին վրա ծախ ստրացեմ։ Եվ բարիս պիտի քաշեմ, բայց դիք դնակ մնա պիտի շնեմ, որ վերջին յանքս հոն անցնեմ, ապրիմ Հայաստանի մեջ, հայրենիք, դեմ մուկագոր որ այլոս ինչ հայրենիք, ինչ համար իմ ծննդավայրս աստեղեն լավ եղավ, մենք շատ հանգիստ ենք ոն, բայց հայրենիք ինձ համար ամեն բան է վերը, չեն ուզեր, թող մեկը կա ինձ ամենը բարձրաց դիջան Բաշտոնյա, թող ասե որ դուն այստեղ կորչունիս բարեկամ, կամ ասոր գեհետևիս, կամ այս մեր ձևը, մենք ալ գերտանք, թող կան, այստեղ ալ թող բարբվի, թող ազերին ալ թուրքն այսպես կայլով թող կա, եվ եղած է, աշխարագալ հայը, մեծ դարածները կորչունցինք եվ հոս ասանք. Ասալ գետե գործընցնենք։ Ասալ պիտի գործընցնվի, այս վիճակը։ Երթանք մեր գրոնքն ալ փոխենք։ Ես իմ ընտանիքս պիտի փերեմ, թորնիկներս պիտի փերեմ։ Եթե չեն ուզեր, ասա նեղություն կանը, թող երտան դեղերի մնան, շատ հանգիստ ենք, դունդեղ ունինք, գործ ունինք, ամեն ինչ ունինք։ Ես գուզեմ ամենան համեստությամբ, գամ մարդ կսիրե իր հայրենիքը, գամ չի սիրեր, երկու բան չես կնացել, չես նա հայրենիք և հող Թրամփ սիրել։ Մեմը փող են սիրում։ Ահա, փող սիրելը սդախոսությամբ և քողությամբ և անգրդությամբ չլար։ Փող սիրել աշխատանքով գլա, միտ աշխատիս որ արնես։ Թյուրինցև Թրամփ շահիլը շատ հաջելի է, եւ Թյուրինցևով ալ ծախսելը շատ ավել հաջելի է։ Հոս կան մարդիկ, եւ գիտեն իրենք իրենց, որ քողությամբ, սդախոսությամբ շատ մեծ թիրքեր ու բաշտոններ ու հասած են, բայց միշտ վախկոտ եղած են, որովհետեւ սդախոսությամբ եւ քողությամբ Թրամփ ունեցողը բոլոր յանքը դժվար գաբրի, շատ Թրամփ ունենա, բայց մտահոգ, վախով, բադիգարդներով, հազարներով։ Ես Թրամփ ունիմ, հանգիստ ծևով գվայլեմ, որովհետև Ջագդիկ Քրդինկով վրաձեմ, տարածք վերցուցի և հիմա շատ լավ դեղ հասցուցի, շատ լավ կորձով, պարկ կոտանգասի զուադուր համար, ամեն ինչ ալ օրենքով, որովհետև մենք կսիրենք աշխատիլ։ Կամաց-կամաց մեծնալը դեղ հասնին ավելի հետաքրքրական է, քան թե շուտով, քողությամբ, սդախոսությամբ, պիտի չի հաղթեն, ինձիպես և ինձիպես սփյուռքահայրուն, պիտի չի ցկենք, որպեսի հուսահատին իրենց հայրենիքին, մենք պիտի մնանք հոս։ Մենք կարողություն ունենք իրենց հուսահատեցնելու։ Մենք կարողություն ունենք իրենց փնդրածը, որ մեր կողը գա, իրենց չի տալ, մենք տալ օրենքին։ Մենք աշխատանքով Թրամփի չահինք եւ Թրամփի դիտանք աշխատանքի հաջողությամբ օրենքին Թրամփ։ Մենք պիտի չիտանք կաշառության, կորապշնին Թրամփի դի չիտանք։ Մեզի հանգիստ պիտի ցկեն, որբեսի մենք ալ օրինակ դառնանք ուրիշ սփյուռքահայերու եւ անոնք որ պատրաստ են, հազարավոր սփյուռքահայեր պատրաստ են։ Քալ։ Ինչու չեն գալիս այդ դեպքում, եթե պատմում։ Նույն 11-12 միլիոն հայ աշխարի վրա, գաբրի ասենք Երևանի մեջ, կամ Հայաստանի մեջ 2 միլիոն ասենք, մնացած 10 միլիոնը ինձ մեկը թողել է, ինչու թշկոհ է միշտ իր հայրենիքին։ Միշտ թշկոհ ծևով գխոսի իր հայրենիքին անտի։ Հայաստանը գսիրեն։ Բոլորս հայրենիքը գսիրենք, բայց 10 միլիոնը երբ կա, բդույդի եթե բերիկա, միշտ թշկոհ կածածի։ Բաճար մեգը թողքա բթովսե բաջար, հավադանք այլևս աս երկրին, հավադանք մեր հողն է, պիտի փոխենք, պետք է փոխվինք, չենք կրնար նստիլ անցյալի երջանկությամբ, ներգայի ուրախությունը չի վայելենք։ Ես մի հարց եմ ուզում տալ, դուք բիզնես եք անում հիմա Հայաստանում, դուք բիզնես եք ունեցել Լիբանանում եւ ունեք, երկուսն էլ փոքր երկիր են, հա, ես ուզում համեմատենք, այո, եթե համեմատենք ո՞նց է բիզնեսի մասին, եթե մենք խոսենք Լիբանան եւ Հայաստան, Լիբանան գմրցի աշխարհի հետ, աշխարհի հետ կմրցի Լիբանան, բիզնես
Yerevan gayetsek voyevi mek ıngerutyun aşgari amenal hastatvat getronunin lipananı mi? Bankanerler, vajraganerler, inç kuzes lipananı getrona. Ցևը աշխատելու ցևը։ Ես միջին փոքր բիզնեսի ընտանեկան բիզնեսի մասն եմ։ Այստեղ էլ դու գործ ունեք ընդեղ էլ։ Պայմանն է որտեղ ավելի լավ։ Լիբանան։ Լիբանան։ Ինչու՞ է։ Ինչու՞ համար։ Եթե ես իբր եթե Լիբանանի օդարմը մի քիչ Լիբանան բիզնես ունենի, եւ սկսավ բիզնեսը։ Նախ գրնա մեկ շապատեն բիզնեսի է սկսել։ Բեդությունը գրնալալ շատ կորապշն կա մեջը, շատ քողություն կա բեդության մեջ, բայց բեդությունը հանգիստալ ցկած է ժողովուրդին, որ այդ ժողովուրդն է գարենա շահիլ։ Խելացի քողը գցկե ժողովուրդը աշխատի, որ ինքը ավելի շահի։ Աստեղ դխմար քողերը գուզեն որ նեղ բաճարներով ժողովուրդեն շատ շահի։ Չես կրնար, ուրեմն դմբո ես երկու գոմ են, ոչ քող ես, ոչ խելացի ես։ Եղիր խելացի քող, դուր աս ժողովուրդին արադություն, այսքան հարգ առնելու, այսքան առ օրենքը դրե, բայց դարբեր ցևով հրաման դուր աշխարին։ Սպիրկա հայ գուկաս 3 տարի, 4 տարի աշխատիր առանց հարգի, որոշ գումարներով, չեն գսել որ հարգ չի տալ եւ հանկիս ցկե։ Եթե ես սխալ լրեմ իբր սպիրկա հայ, յեգուր մոդես ոչ թե դիկտատորից եւ ոչ թե փանագից եւ ով կասկովս ճաշարանը սկաս, ասես այսպես պիտնես, այնպես պիտնես եւ հիմա։ Թուն ով ես ինձ եգերես դիկտատոր ցերկդ կավազան հիմա պիտնես։ Հիման գորոշե մի անաստված, թուն ով ես եգերես ինձ վայրից եւ ով հարկանք չի գա, անուն ծանոթանալ չի գա։ Աս ինչ էր երես, ինչ էր երես։ Այսինքն այդ հարգանքի պահնել չեք զգացել։ Չի հարգանք, անգարելի։ Հարգանք չի։ Թուն շատ լավ գիտես։ Ասեն չինովնիկը գալիս է ձեր մոտ, ինչ որ ձեր բիզնեսը ստուգելու կամ նայելու։ Հա, հարգանք չի գա։ Բարև չի գա։ Բարև չի գա։ Ուկա, այսպես դխուր երեսով միշտ աս ինչ էր երես, ինչ էր երեմ։ Հա դե վերցուր։ Ինչ։ Համբերե, խոսիր, նստիր, ասի բարեգամ, թուն եգերես նոր չես գիտեր, ասի այսպես պետք է լա։ Ինձ դուր հույս, ինձ դուր ուրախություն, որ ես ալքեզի դամ ուրախություն ընդունիմ, օրենքը հարկելը շատ լապանի։ Լիբանանի բարակային եպ այսպես սխալ մելա, գուկա, գհամացայնի հետ է, խելք կուդա, ուրախ, գնստեր ծուրջ գխմե, գհամպուրվի ու գծիկե գերտա։ Գոքնի այսպես։ Գոքն է, ոչ թե դիկտատոր է, հոս գուկան ինձ ձևով, բարձաբես որպեսի օգտվելու, ոչ թե օգնելու։ Ատ դպավորությունը գա, բիդի հանենք, ու բիդի հանենք աս դպավորությունը։ Բոլոր սպիրկա հայերը դո համոզվին, որ բիդի ելլ է աս դպավորությունը։ Հարկանք թողլա քիչմը, ուրախություն թողլա, ուրիշ ոչ մեկ բան, ամեն ինչ շատ նորմալ գկալի։ Հոս, ինչ տշկո, ինչու բի տշկո եմ ես իմ դունի մեջ, որ գաբրիմ գոր։ Ուրախ։ Ներոտուն, ուրիշ բան մնալ գա։ Բո եմ մեկ, տաքսին որ ելլ եմ, ապեր, բետություն չի գա, ինչու չի գա։ Մեր բետությունը գա, մեր բետությունը գա, օրենքն ալգա, բայց դու ինչու այդպես սկսես, մենք այս աշխատանքով սոված կմանանք։ Դանում ինչ սոված կմանաս, ահա գկշես որ աշխատիս որ, աշխատանքը դեզ եթե չի պավեր, քիչմ ավելի աշխատիր, չէ չլար, սուպերմարկետ կերտաս, գարկերը լեցուն, աբրանքները լեցուն, գեշ ժամ, մեկ ժամ ալբես սպասես, փողդ վճարես, ճարկդ կա, եւ այդտեղ կսեմ, ես ալսի այս ժողովուրդը սոված է, նայեցեք դրակսի, գարկերը լեցուն, ես ժամալ բիսպասի փողը վճարել, ասոր որտեղ սոված են սի, չայնացած եմ, ինչ սոված, այդ պարը վերցվելու այլավ։ Հիմա ինքը ավելի չղայն է, բաճար ինչ է, ասկան դարիներ, ասկան դարիքով, եգավ աստե երազային այդ պանը բիդի դեսներ, ես եսավ կիչ թե շատ ճիշտ հագարագը։ Ես բոլոր ընտանիքս պիտի բերեմ, նորեն միտքս տրածեմ, բայց երեք եղածին ասի որ այլևս հողնալ ծախի է, դուննալ ծախի է։ Միլերտան գսի երտան մենք մեր հանկիստը։ Եթե ադի գուզեն որ բետ չի գա խրճեցնելու, թող կան ասեն, եթե կարելի է, ցկեք ու կացեք։ Մերջ, ինչպես եղանք, այդպես կերտանք։ Ես 100,000 դոլար տրածեմ այդ խանութին, այդ ճաշարանին։ Նորեն անալ թող այրի։ Թող այրի, բայց որու պիտի երտա։ Օ պիտի։ Եթե բետության պիտի երտա, անուշլա, բայց գտեստեմ որ ժողովրդին պիտի երտա։ Ինչ տեսակ։ Ասի եգերեմ, ուսի եգերեմ, մեզ մեր տրամ ուզելու ծևը չեն գիրեր։ Մեզ ինեղության տնելով գգարձեն, որ մենք տրամ, անիկա չի գնարլալ։ Բետության ինչ օրենքը գալ, մենք համացայն ենք։ Բայց մեկը կալով, ով է սկսեմ, ծեր ոչ թուղթ կա, ոչ պետական բաշտոնիա է, չեմ գիր, ասինչ, ով է ստուն։ Ինձ ներգայացողը սկեստավոր գլա, պետական մարդ գլա, գամալ, այդ են ունենա, գսե որ, ես այսինչ,
վեդուտյան անդամն եմ, եկած եմ այսինքն։ Այդ օրենքը մենք քանի մոգին փոխանցեցինք մեր փաստաբան ունենք, որ սխալ բան մնա չունենք։ Փաստաբան բռներենք, աշխատող բռներենք, ինչ պետք է դինենք, բայց եթե բզդիկ լեգուտում մեզի շատ կվիրավորի։ Շատ, շատ, շատ։ Ամենահաճելի բանը հարկանքն է։ Իսկավես հարկանք։ Դուք հարկանք չեք զգում։ Չի գա։ Ոչ հարկանք։ Չի գա հարկանք։ Ոչ անգերզ լարու համար։ Ձևը 20% գա ասիերի մեջ, որ իսկավես քլխու վրա մենք կստիպվինք իրենց հարկել, որովհետև հոյակապ մարդիկ են, բայց մնացածը գարձես կուզեք որ մնալ այդ սխալ վիճակի մեջ ապրիլ։ Փոխվինք, փոխենք, հավատանք, մեծ չի գա այսպես սխալի մեջ շարունակել։ Մենք պիտի մնանք, այո, բայց գրնալալա որոշումը փոփոխության ենթարկվի ասեվով։ Չի դժվարացնենք մեր հայրենիքը, ասպիլ չունի հայը ուրիշ դեղ վերջավորության աս հայրենիքեն զատ։ Բայց եթե որոշում արնվերը համայն աշխարային ծևով, չեմ գիտե որ աս երկերը պետք է բարբվի, թողսեն ու բարբվելը թյուրին է, պրոբլեմ չէ։ Մենք ունենք Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյան, չգիտեմ, գիտեք թե չէ։ Շատ լավ։ Երբ որ System of the Down-ը ստեղ համեք տվեց եւ Թանկյանը քննադատեց կառավարությունը, Տիկին Հակոբյան ասաց, ինչ է Սփյուռքից գալիս տեղ խոսում արտագաղթից բանից, ամեն մեկը բերեք մեր բանկերում $1000 փող դրեք, մեզ չէ, արդարանենք։ Բանկերը կտան դա ժողովրդին, ժողովուրդը բիզնես կանի ու չի արտագաղթի։ Ընդունում եք այդ կոչը։ Ոչ, այդ սիստեմը սխալ է։ Ինչու՞։ Ես կուզեմ բոլոր Սփյուռքայերը ոչ թե 1000 դրամ տնեն բանկա։ 100,000 ներգը բերեգը տնե եւ բոլոր այս Հայաստանի ժողովուրդն էլ կորձի գլծե։ Միան այդ թյուրությունը թողան։ Թող բոլորը աշխատին, բոլորն լավ վիճակի մեջ գաբրին։ Ոչ թե ես 1000 դամ մուրացկանություն թողջուր։ Ուրեմն նորեն ընդարգվեց։ Սփյուռքեն դրամ թողջուրեն։ Սփյուռքը 70 տարի առաջ առանց հայրենիքի օդարի մեջ ապրածե Տիտեղաշեն դուներու մեջ փողոցները ապրածեն։ Իմ հայրս փողոց է եկած է։ Մինչև Խարփերտեն փալուեն եկած է Բեյրութ, անոթի ծարավ 8 զավակ բերած է։ Եվ հայրս քիշեր ցերեկ աշխատած է, ոյ մեկ գործ։ Որպես իմեզի բահե եւ հայ ապրեցն է։ Հայ բահելու համար։ Ոչ թե եթե մենք շատ ծյուրներ, ահա սիգայսուր Թուրքիա մեջ 500,000 հայություն գա, իսլամացած են և գործունեցած են իրենց ինքնությունը։ Իմ մորակուրը ստակավին Գաբրի Խարփերտ կնած պոլիս։ Զավակները հիմա հոնեն։ Թուրքեր են գխոսին։ Թուրքա խոսեն, բայց Ադի ինչ օգուց։ Օդարացան։ Գա մեկ բան ունի, որ ընդանիքին մեկ կողմը շատ մաքուր հայ են, շատ ավոր հայրեն գխոսին և գերազեն Երևան քալ, ապրիլ Հայաստան։ Նոր խոսեց այդ դեպքում։ Ես միան կուզեմ քննադատել այդ հարցով, որ $1000 տնել բանկաներով, որ դա ամոթ բան է անի գա։ Ես եկերեմ ոչ թե 1000։ Ես 400,000 դոլար տրերեմ հիմա, հիմա։ Դունը կներեմ 200,000։ Կներեմ խանութին տրերեմ 100,000։ 100,000-ալ հովերում տրերեմ։ Այսինքն տրերեմ ուր կնաց այս դրամը։ Ժողովրդին ծեր գնա, չէ՞։ 200,000 դիտնեմ։ Այդտասած սխալես, օվլա տովլա։ Այսինքն միշտ պետք է հայրենիքի մեջ աբրողը ոչ ամենը պետք է Սփյուռքեն փամը սпасի առանց ինքը աշխատանքի, այսինքն պատասխան է, երբ որ մեկը քննադատի քննադատության դիմացը շտկելու պատասխան դուր, ոչ թե տրամական մեկ գդոր financial ծևով մտածել հարցը, այդ անցը քննադատի որ սխալին պատասխան դալով որ per tram tir adi շատ սխալ է դիգա։ Եվ բանկան դրամը, երբ որ պիտի դա ժողովրդին հիմա էլ գրնադալ, որովհետեւ պետությունը գիտե շատ լավ գիտե, որ երկրի մեջ որքան դրամ գա, որ երկրեն որքան գրնա օգուտ ստանալ։ Ուրեմն եթե աս բոլորը չի գա, թող պետությունն ալ երթա, թող վազ անցնին, թող փոխվին։ Ընդրեմ պանովակ։ Սփյուռքի ժողովուրդը քաղտեց իր երկրեն։ Անոթի ծարավ 70 դարվա մեջ ինձ ինքը շտկեց։ Հայաստանի մեջ հայ ժողովուրդը իր հայրենիքի մեջ մնաց, չկախտեց։ Եվ իդ մնաց։ Այսօր մեջ պատճառ մը գա։ Եվ մենք կարծես թե այսպես վարժված ենք։ 600 տարի թուրք մեր վրա իշխած է, 70 տարի ռուսը իշխած է, վարսիկը իշխած է, եւ մենք անոր պետք ունենք կարծես, որովհետեւ հունը հունազան թե դեվին։ Մենք դուրս այդպես չրինք։ Մենք մեր ճակատը բաց աշխատեցանք, լավ
վիճակի հասա բոլոր հայ ժողովուրդը արդա սահմանի մեջ, հայրը 90-ը լավ վիճակ ունի, միլիոնադերներ ունինք, շատ բոլոր ամենահաղթը մենք ստեղ ենք ապրում, ինչու հայրենիքի մեջ ապրում, որովհետև ժողովրդին ներոտ գդլա քիչ մն ձանը գլաս խոսքը գրտության բագասը գա հագարակ որ ուսումը գա զարգացումը գա շատ խելացնելու ես սպասողական վիճակ կա այսպես կարծես կսպասեն միշտ ըստ Թուրքի հայ ժողովրդին թյուրություն տոդան որ հայերենը մենք խոսենք չէ մենք միայն հայերենը խոսենք իսկ Հայաստանի մեջ խոսողը 70 տարվա մեջ խառնված է ռուսերեն հայերեն չենք հասկանում ռուսերենը բարսկերենը թուրքերենը հայերենը խառներեն դրան խոսեն թող միակ բրգությունը թող ըստ Թուրքի հայերուն շատ մեծ թյուրություն դա շատ մեծ որոշ տարվա համար ասել չէ 20 տարի 30 տարի նավ մի օկնեք մեզի թողսեն չէ եկեք գործ դրեք եկեք դոչոքնե բետության մենք դուրս չդանք դուրս կդանք ես աշխատցնեմ այդ հայաստանցին չեմ ցկեր որ քաղտե հայաստանի բարբեվեցա հայաստանի ինչ ունի 1.6 միլիոն ժողովուրդ մնաց 1.6 միլիոն ժողովուրդ մնաց այդ մնացողը 3 միլիոն գսե Չիգա 3 միլիոն Երևանեն դուրսելես ամայություն ամայություն ես մտածա ի՞նչ ես իսկ ժողովուրդը դες ո՞նց է ընդունում սովորական երևանցիները քաղաքացիները ո՞նց եք դուք շփվում ասես 20% գարձես ընդանիք հետ մարտիկ են կան մարտիկ որ չես կրնար գուզես այսինքն հաջորդ օրը երևես տեսնել իրեն տեսնվի ուրախանալ իսկ մնացածը միշտ դխուր է ճշնամի ցևով այսպես այսպես սփյուրքահայենես եթե դարբեր աչքով գնայի եղբայրս ինչու ինչ երեմ ես քեզի ինչու ինձ ճշնամի աչքով դիտնայս կամ ինչու ինձ մի ուրախություն բերի չսկաս ինչ կա սխալ որոշ դոգոսով ժողովուրդ կա որ շատ հետաքրքրականի ամեն դեղ ալ գրնալալ բայց մենք քանի որ հայ ենք իր առու հետ հայ ենք մենք ադուր ամարադի գսենք մնացածը պետք է այլևս շաղվինք իրարու հետ, սիրենք իրար։ Սիրո բագասություն կա երկրի մեջ։ Չեն սիրել գարձից մարդ-մարդու, չեմ գիտեր ինչու։ 20%-ն էլ խենթնալիք, ուրախություն, հույս, երգիր, կորց, թեպի արջև մտածում։ Բանավակ, ես մի ուրիշ հարց եմ ուզում տալ։ Դուք պատկառելի տարիքի եք, հա՞։ Այ ձեր տարիքի մարդկանց փողոցում չես հանդիպի, որ դուրս են գալիս, սրճարանները նստում են, կյանքը վայելում են, դա նորմալ է, թե նորմալ չի։ Հոս։ Հոս։ Ընդհանրապես պետք է լինի։ Ես այս տարիքը սորարեր եմ, գարձես ավելի սկսած եմ սիրել երկիրը։ Բզդիկատն թերը չէի եր հայրենիքի ինչ սել է։ Բայց հիմա ավելի կսիրեմ։ Երդասարտ մի երբ գամուսնանա, իր զավակը գսիրը շատ դժվար։ Երբ թորնիկ ունենա, ալ ավելի գսիրը, որտեղ դարիքի հարց է։ Երդասարտը շատ բան չի գիրեր։ Երբ մեկը դարիք ունենա, գսկսի իր թորնիկները ավելի սիրել իր զավակեն։ Ասիկա պաստ է։ Ես իմ հայրենիքս իմ ավելի սկսած սիրել։ Տերևս այն ժամանակ աման Հայաստան ինչ է։ Բայց հիմա եկերեմ այս տարիքից ըրերեմ այս բոլորը։ Ո՞նց են մարդիկ երևանցները ձեզ։ Ո՞նց են ընդունում։ Օտարի են նայում, թե ես խնամի եմ ունեցանք, հատ ինձ քիչ մը փուշ ըրավ, որ ես աստեղեն դուն առնեմ, հող առնեմ։ Իսկ իր փեսաները, որ երդասարտ են, խելքը դա աշխատցուր։ Ինչ կնես գործուն, հոսքալով տուն բամը չես կնարնել։ Այս ժողովրդին չես նարաբրիլ։ Կորդ բարապանը եւ այն, ասեն, երդուներ դու ես, որ մի խոսի գսի։ Դու գսի հուսահատած մարդիկ եք, մեր հույսնան մի գդրեք։ Մենք մի դիկանք վերաշինենք մեր դուներսի։ Մի դի ժագեցնենք մեր երկիրսի։ Արդա սահմանը գարոդ ունի հայրենիքին։ Այսքան դարի է գաբրին կորոդարի մեջ։ Օդար մեզի գրնա շատ լսած ենք։ Որ մերզի հայուելով դուք ով եք, օդարեք։ Դուք այսին ինչ ես փախստականներ ու ես ինչ գսեք ոս։ Դուք եկեր եք աստեղ մեր հացը գուտեք եւ այլն։ Այսպես խոսքեր շատ լսեցինք։ Շատ է։ Ոնց։ Հա, այո։ Բայց երբ անկախություն առնվեցավ, անոնք լրացին դեսան, թե մենք անկախություն ենք, մենք պետություն ունենք։ Մենք այդ պետությունը պիտի բահենք։ Օրինակ, ամար իմ բիզնեսից մեջ ես մի քանի վաճառականներով հանդիպեցա, երբ սկսա իրենց նորմալ է, որ ես Թուրքիա երկրեն եկել եմ բիզնեսի վարժվազեմ, իրենք ասում,
Երբ սկսեք ինչ-մի գաղափար դալ, որ այս ձևով ընենք, այսպես օրենքներ կան, ավելի լավ է, եւ աշխատիմ գոր հետերին, մինչեւ ես այդ խոսքը լսեցի, երբսին ասի մեր հայրենիքն է, չես ավնիր գոր քնա։ Ես քեզի ինչ ասի, սիրելի ջան, ես քեզի ինչ ասի, ես քեզի վաճառականության մասին կխոսեմ գոր, ես քեզի չխոսեցա հայրենիքի հողի մասին, ինչ պետք ունիս ինձի քեշ օրեն, թշնամի օրեն, ասես մենք այսպես կաշխատինք, ասի մեր հայրենիքն է, չի հավնեցար քնա։ Եվ աս խոսքը քանի անգամ, ինչ է պատճառը, ով քեզի սորվեցուցել է, որ ես քու թշնամի դեմ, ով քեզի այդ դպավորությունը դվել է, որ թուն ինձի պետք չէ սիրես, կամ ինձ մի գամ գնախանցիս, գամ չղայնություն կամ այդ միշտ լարվածություն կամ հանդեպս չար են ժողովուրդը, ուրեմն աչարությունը գուկա չեմ գիտեր, անհավատություն է ամեն կողմի վրա, լա չի հավատաս երկրիդ, հողիդ, եկեղեցիդ, քու անցիդ, ասի անհավատքի հավատքի բագաս կաս երկրի մեջ, ուրեմն որովհետև հավատքեն գուկա սեր, հույս, ուրախություն, այս բոլորը։ Վերջում ես ուզում եմ մենք գործնական ավարտենք, այ որ գիտաշությունից են գալիս ձեր բիզնեսը նեղում, ինձ շատ հետաքրքիր է։ Որ որտեղից են գալիս նեղում ձեր բիզնեսը, թող հիմա լսեն մեր չինովնիկները եւ համապատասխան մարդիկ։ Ընդառաջ վերջին Արև դրի փաժինից Քաղաքապետանը Արև դրի փաժը, որ այսօր ճիշտ մեկ ամիս է ի վեր, այսպես շատ ոչինչ բանի համար, այսպես բատմություններ, գրիվներ ու այս պիտլա, այս պիտնեմ, եթե չնես, դուլդվությունը գարնեմ ծերկետ, ասի ար պանալին, բետ չունիմ, ոչ ճաշերանին, ոչ կորձին, ինձ գվաղցնես գոր։ Բաճարը ադեր, որ գրնա ալլալ, պամը փորձենք ու օգտվինք, ահա վասիք ես հոստեղ ենք ասեմ, մեկը պիտի չի գրնա մեզ մի օգտվիլ անորեն ծևով, գրնա մեկ ծևով օգտվիլ, մեզի ասել, հուսախապեցնել, որ պիտի չի գարենա հաղթել, որ ցկենք ու երթանք, մենք պիտի մնանք հոս, օրենքով պիտի փոխենք մեր հայրենիքը, եւ ով որ կմտածե օգտվիլ, բարաբի մերքով թող չի կա, թող կա օրենքինքով, եւ ասե ու վերջ։ Պարոն Ալաքսեն, հուսանք ելցեն ժղանացած չի լինի։ Չէ, ես չեմ ասել, Երանի այսքան չի սիրեի հայրենիքը, որ ես չջղանանայի։ Մենք նեղված ենք, կարի սիրենք։ Տաքսին գառնես, կերտած 600 դրամ է։ Երբ տեսնես, թե տուն արտասահմանը եկա, Սուրիայից ես, ոչ Լիբանանեն, եղավ, ինքը միտքը դրավ, երբ հասար դեղը 1000 դրամը տրի, արժեքի ինչ է։ Գառնեմ եկա, սի հաճիս 400 դրամ։ Է չէ, ատյան ասա, արդեն մեքենա չունի մեջը, չի ծնել։ Արժեքի ինչ է, արժեքի ինչ է, թողը լավ հազար, բայց համով լավ ծևով մոտեցիր, մարդ մարդու է, մենք ադիկը փնտրենք, ոչ բան չենք փնտրել, քանի մենք կռնանք փոխել։ Բզիկ բաներ են։ Սիրելի հերթայտողներ, ինչպես տեսնում եք, մեր թուրքահայ եղբայրները ծանոթացել են հայկական բիզնես միջավայրի խաղականերին եւ թե ինչպեսի զգացումներ ունեցել դուք տեսակ, ես հույս ունենամ, որ մեր համապատասխան պաշտոնյաները, չգիտեմ, գլոբալ ինչ-որ բան կփոխեն թե չէ, բայց կոնկրետ դեպքում կօգնեն, որպեսզի մեր թաղապետանի, քաղաքապետանի, թե հարկային, չգիտեմ, որտեղի պաշտոնյաներն են չգան, եւ ես այդ պատմությունը գիտեի, մարդիկ անձև էր եկել, ցելոֆան էին քաշել իրենց սրճարանում, եկել էին ասում էին իրավունք չունեք ցելոֆան քաշեք, որովհետեւ ցելոֆան քաշելու համար, որ անձևի տակ չմնաք, պետքա թույլտվություն պարզվում մեր քաղաքում։ Հիմար բաներ շատ կան ցավոք սրտի, ուղղակի, չգիտեմ, այդ հիմարությունը մեր մեջ գալիս է հենց այնպես չինովնիկական միջավայրից, թե դա դրատակ մարդիկ փնտրում են շահ եւ շահ ստանալու հնարավորություն, դրա համար են գալիս ասում, եթե անձևա գալիս ցելոֆան մի քաշեք, այլ թրջվեք, որովհետեւ թույլտվություն չկա, բայց հուսամ, որ նման բաներ մեր համապատասխան մամիները լսում են, Տիկին Հրանուշն էլ հուսամ իր գիտաշության պատիվը բարձր կպայ, կհանդիպենք, տեսություն։